Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօրվանից սկսում է հանդիպումներն ազգային ժողովի խմբակցությունների հետ, քննարկելու արտահերթ խորհրդարանական ընտրությունները անցկացնելու հարցը։ Փաշինյանն այսօր երեկոյան առաջինը կհանդիպի հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանին։ Այդ մասին Ազատության հետ զրույցում տեղեկացրեց ԵԼՔ խմբակցության ղեկավար Լենա Նազարյանը, ընդգծելով, որ հանդիպումից հետո կտեղեկանան ձեռք բերված պայմանավորվածություններին։ Այսօր կլինի առաջին հանդիպումը հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանի հետ, և կարծում եմ հանդիպումից հետո Նիկոլ Փաշինյանը վարչապետը կտեղեկացնի, ինչ քննարկում է եղել։ Նշենք, որ հանրապետականի հետ հանդիպումից առաջ Նիկոլ Փաշինյանն այսօր ավելի վաղ կրկին անդրադարձավ արտահերթ ընտրություններ անցկացնելու կարևորությանը, համոզմունք հայտնելով, որ դրանք անհրաժեշտ են Հայաստանում ներդրումներ ապահովելու և բիզնեսին վստահություն ներշնչելու համար։ Փաշինյանը շեշտեց, թե վերջին ամիսները ցույց տվեցին, որ խորհրդարանում անվստահելի իրավիճակ է ստեղծվել։ Նա հույս հայտնեց, որ քաղաքական ուժերը այս հարցում կգան համաձայնության և քաղաքացիների աջակցությանը դիմելու անհրաժեշտություն չի լինի, թեև նկատենք, Փաշինյանը չբացառեց նաև այդ տարբերակը։ Այս վերջին ամիսները ցույց տվեցին, որ խորհրդանում այսպիսի իրավիճակ, առնվազն վստահելի իրավիճակ մենք չունենք, և բացի դա նաև այսօր հստակ ժողովրդական պահանջ է ձևավորվել արտահերթ խորհրդանական ընտրությունների, և ես այսօրվանից խորհրդանական ուժերի ներկայացուցիչների հետ առայժմ աշխատանքային կարգով քննարկումներ կսկսեմ։ Ես հույս ունեմ, որ այս հարցի վերաբերյալ քաղաքական ուժերը, խորհրդանական ուժերի հետ մեզ կհաջողվի գալ համաձայնության, և քաղաքացիների աջակցությանը դիմելու անհրաժեշտություն չի լինի, չնայած եթե կլինի այդպիսի անհրաժեշտություն, հույս ունեմ, որ դուք բոլորդ նաև պատրաստ կլինեք քաղաքական այս գործընթացին ձեր աջակցությունը ցուցաբերել այս կամ այն ձևով։ Նշենք, որ հանրապետականները չեն թաքցնում, դեմեն որքան հնարավոր է շուտ արտահերթ ընտրություններ անցկացնելու Փաշինյանի մտադրությանը։ Մասնավորապես կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովի փոխանցմամբ դեռևս խորհրդարան չի եկել ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագիծը, և հետո ըստ Շարմազանովի, ինչպես ժամանակին նշել էր Նիկոլ Փաշինյանը, դեռևս չի անցել հետհեղափոխական էйֆորիկ շրջանը, ինչն անհրաժեշտ է, որպեսզի քաղաքական ուժերը ընտրությունների ընթացքում հավասար հնարավորություններ ունենան։ Ուր է ընտրական օրենսգրքը։ Նույնիսկ ազգային ժողով չի եկել, ուր ավերենտիկի հանձնան ժողովը, հիմա էլ իրողություն ա փոխվել պարոն Փաշինյան, իսկ 5 ամսվա մեջ որ երրորդ անգամ վարչապետը փոխում ա իր կարծիքը։ Իդեպ, այս տեսակետը կիսում են նաև խորհրդարանում իր մեծությամբ երկրորդ խմբակցությունում Ծառուկյան դաշինքում։ Խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանը հիշեցնում է Նիկոլ Փաշինյանի կառավարության ծրագիրը, որտեղ գրված է, որ ընտրությունները պետք է անցկացվեն մեկ տարվա ընթացքում և փոփոխված ընտրական օրենսգրքով։ Նկատենք, կառավարության ծրագրում կարևորվում է այնպիսի արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը, որը կլինի իրապես ազատ, արդար, թափանցիկ, ժողովրդավարական։ Այդպիսի ընտրություններ անցկացնելու նպատակով անհրաժեշտ է իրականացնել ընտրական օրենսգրքի և ընտրական համակարգի իական բարեփոխումներ։ Այդ փոփոխություններով անհրաժեշտ է հրաժարվել ռեյտինգային ընտրական համակարգից և անցնել լիարժեք համամասնական ընտրակարգի, ձևավորել նոր իրական պատկերն արտացոլող ընտրական ցուցակներ և այլն, ասված է կառավարության ծրագրում։ Այս ամեն ինչը չկա, և հետևաբար այս առումով ենք մենք համարում նաև անիմաստ ընտրությունների արհեստական արագ անցկացում։ Մինչև դեկտեմբեր ռեալ չէ։ Մինչև դեկտեմբեր մնաց 2 ամիս։ Հիմա մի քիչ խսեղմ են ժամկետները, բայց ասենք ինչու պետք է հենց անպայման լինի դեկտեմբերին։ Ներդրումներ լինեն, որպեսզի վստահություն ունենա։ Մենք արել Facebook-յան, և մեզ հետարքիր անձամբ, օրինակ, թե այդ ինչ կազմակերպություններ են, որոնք պատրաստակամություն են հայտնել Հայաստանում ներդրումներ կատարելու մասին, կոնկրետ որ ոլորտներում են այդ ներդրումները նախատեսվում, և մեկ էլ ինչ պայմաններով են այդ ներդրումները նախատեսվում։ Թող հարգարժան պարոն Փաշինյանը այս հարցերին հստակ պատասխան տա, գուցե իսկապես այնպիսի կարևոր ներդրումներ են, որ քաղաքական ուժերը վերանային արտահերթ ընտրությունների անցկացման վերաբերյալ իրենց նախապես արտահայտված դիրքորոշումները, բայց օդի մեջ ասել ներդրումներ կան, որ չեն արվում, մենք էլ իրավունք ունենք իմանալ, թե այդ ինչ կոնկրետ ներդրումների մասին։ Իդեպ, անդրադառնալով ժողովրդի ճնշման արտահերթ ընտրությունների անցկացնելու հնարավորությանը, Գևորգ Պետրոսյանը շեշտում է, թե դա իր համոզմամբ սահմանադրական կարգը տապալելու կոչ է, ինչն իրենց համար անընդունելի է։ Մենք որևէ ընտրությունից չենք խուսափում։ Պարզապես, երբ որ խոսվում է ազգային ժողովը ժողովրդի ճնշմամբ լուծարելու մասին, մենք սրան ենք դեմ, որ չի կարելի համանդրական կարգը բռնի տապալելու կոչեր անել,
Իսկ եթե Փաշինյանի այդ հայտարարությունը բռնի տապալը, որ ազգային ժողովը պետք է պաշարի ժողովուրդ եւ պահանջի, բայց դա ի՞նչ է նշանակում։ Դա ուրիշ անվանում չունի։ Նշենք, որ Ծառուկյան խմբակցության քարտուղար Վահե Ինֆիաջյանն ազատության հետ զրույցում նշեց, թե առայժմ արտահերտ ընտրությունների շուրջ քննարկումներ սկսելու վերաբերյալ Նիկոլ Փաշինյանից առաջարկ չեն ստացել, սակայն պատրաստ են այդ հարցը քննարկել վարչապետի հետ։ Ինչ վերաբերում է Ելգդաշինքի մաս կազմող Լուսավոր Հայաստանին, ապա պատգամավոր Էդմոն Մարուկյանն ասաց, թե իրենք պատրաստ են արտահերտ ընտրություններին, եթե նույնիսկ դրանք տեղի ունենան այս տարվա դեկտեմբերին։ Ըստ Մարուկյանի, Երևանի ավական ընտրությունները ցույց տվեցին, որ իրենք երրորդ քաղաքական ուժն են, և եթե վաղը լինեն ընտրություններ, ապա գուցե դառնան երկրորդը։ Բայց դա ռացիոնալ տրամաբանական ժամկետ է, որպեսզի և ընտրական օրենսգիրքը բարեփոխվի և քաղաքական բոլոր ուժերը պատրաստ լինեն։ Այդտեղ խնդիր կա, թե ընտրական օրենսգիրքը պետք է ընդունվի մինչև դա, ուրեմն պետք է մենք Վենետիկի հանձնաժողովի կարծիք ստանանք, որը ժամանակատար գործընթաց է, և դրան գումարած նաև կա այնտեղ կոնկրետ չափորոշիչ, որ եթե օրենք է փոխվում ընտրական օրենք, ապա պետք է բավարար ժամանակ տրվի, որ քաղաքական ուժերը կարողանան պատրաստվել նոր կանոններին։ Հետևաբար, եթե ընտրությունները դեկտեմբերին են իրականացվելու, ապա ես կարծում եմ հին օրենսգրքով պետք է իրականացվեն, որտեղ չեմ պատկերացնում, թե ոնց են օրենթունվելու։ Հարցին, որ եթե արտահերտ ընտրությունները անցկացնելու համար Փաշինյանը կրկին դիմի փողոցային պայքարին, այս անգամ իրենք կմիանան, Էդմոն Մարուկյանն ասաց, թե վարչապետի նախաձեռնությունն իրենք պաշտպանելու են։